Շնորհակալ եմ, շնորհակալ եմ պարոն վարչապետ զեկույցի համար, քանի որ ժամանակն էլ մեծ էր, դուք ըստ էության բազմաթիվ հարցերի անդրադարձաք, ես օգտվելով առիթից մի քաղաքացու իմ տված խոստումը կատարեմ եւ փոխանցեմ ձեզ հարցադրումները։ Մի փոքրիկ գյուղի խանութ է եւ այդ խանութի մեջ մոտելով ես տեսնում եմ վերափոխումը շատ ժամանակ, որ մենք տանում ենք։ Այնքան է օրինական դաշտ անցել, որ այն օրն ասեց արդեն անցել եմ ավելացված արժեքի հարկ, որովհետև այդ շեմը անցել եմ, բայց մի քանի բաներ կա, որ այդ մարդիկ ուզում են այդ պետության համասեփականատեր դառնան կամ էս մի գրպանից էս մի գրպանը հանեն, բայց չկա այդ ճանապարհը։ Այդ ճանապարհներից մեկը, օրինակ, տնտեսվարողն ասում է, գյուղացուց վերցնում եմ էս, օրինակ, չգիտեմ, լոլիկը կամ էս մի արկղ գիլասը։ Այդ գյուղացին չի կարա ինձ որևէ կերպ թուղթ տա, որովհետև դուք որպես պետություն չեք ստեղծել այդ ինստիտուտը, որ ես կարողանամ թեկուզ ձեռի վրա իր հետ, չգիտեմ, պարտավորագիր գրեմ տամ։ Հիմա այս մի արկղ գիլասը, որ ես չունեմ թուղթ, ստացվելու է, որ հարկայինը գալու է եւ իմ ամբողջ շրջանառության վրա առաջացնի որոշակի պարտավորություն։ Ես ասում եմ պարտավոր եմ, ես ինձ պարտավոր եմ զգում, որովհետև իմ աչքի առաջ, ասում եմ, ես տեսնում եմ, դուք, չգիտեմ, 50 սանտիմետր այդ հողը փորել եք, էս այդտեղ զրոյից ճանապարհ եք կառուցելու, պատրաստ են, բայց չկա այդ ճանապարհը։ Եվ մի հարցի վերաբերյալ դուք ընթերցեցիք կառավարության նիստում, այդ տնտեսվարողներն ասում են, օրինակ, եթե հոսանքի վճարը հանում ենք ծախսերից, մյուսը հանում ենք, խնդրում են հստակ լինի, որ այդ բանկային միշտ քարտերով ստացած գումարի այդ միջնորդավճարը նույնպես համարվի իրանց ծախսերից դուրս գրում, որ սա ասում են, որ նաև ըստ էության հրապարակային լինի պատասխան։ Եթե այս մասը այս պահին չկա, մյուս համազեկուցողները կխնդրեմ ասել, եթե արձագանքելու կունենաք, արձագանքեք, եթե ոչ, ես երկրորդ հարցս կտամ։ Դե, պարոն Գաբրիելյան, հիմա դուք քաղաքացուն հիշատակեցիք, հիմա ես այդտեղ ելույթ էի ունենում 12 անց 52, ես պատասխանը պետից վերցրել եմ եւ քաղաքացուն ուղարկել եմ եւ իրան հարցրել եմ, թե արդյոք ես նամակը իր հարցերի պատասխան տալիս է։ 12 անց 52 ինձ պատասխանել է էլեկտրոնային փոստով եւ ես հիմա ձեզ կարդամ իր պատասխանը։ Հարգելի պարոն Փաշինյան, նախ շատ շնորհակալ եմ ձեզ իմ կողմից բարձրացված հարցը կառավարության նիստում քննարկելու եւ հստակ պատասխանը արագ ստանալու հարցում, այսինքն պատասխանը պետի տված ուղարկել եմ։ Շնորհակալ եմ ձեզ նաև վստահության համար։ Գրությամբ ստացված պատասխանը ամբողջովին տալիս է ինձ եւ իմ նման շատ փոքր ձեռնարկատերերին հուզող հարցերի պատասխանները, եւ եթե, ինչպես որ պատասխանում է նշված, շրջարկի հաշվարկի լրացումը կկատարվի ինքնաշխատ, ներառելով հարկային մարմնի տեղեկատվական բազայում եղած տվյալները, ապա հարկ վճարողի մոտ այլևս ոչ մի անհասկանալի խնդիրներ չեն առաջանա։ Կանխավ շնորհակալություն, Մկրտումյան, անունը չեմ կարդում, որ չբացահայտեմ։ Հիմա այս պատասխանում մասնավորապես գրված էր, որ այդ բանկի միջնորդավճարը քարտի դեպքում, այո, մտնում է այդ ծախսերի մեջ, որը կարող է ծախսագրվի։ Հաջորդը գյուղացուց վերցրածը, էլի բան անելու, հաշիվ ապրանքագիր տալու մեխանիզմ գոյություն, ինքնահաշիվ գրելու համակարգը վաղուց գոյություն ունի, բայց մեր պլաններում կա նաև, որը պետք է իրար հետ քննարկենք, հասկանանք։ Տարբերակված ավելացված արժեքի հարկի մեխանիզմ դնելը, որ նման դեպքերում, որը մեր մոտ ուղղակի պրակտիկա չկա, ամեն նոր բան դնելիս անդադ մտավախություն ա ալնում, որ բա որ մի բան հաշվի առած չլինենք եւ այլն։ Այսինքն իրական մեխանիզմները կան, կամ եթե չկան, հասկանում եք, հիմնական խնդիրն էն ա, որ եթե չկան, էլի պրոբլեմ չի, պետք է հաղորդակցություն տեղի ունենա։ Գործարար համայնքի եւ կառավարության մեջ պետք է խոսենք, պետք է խոսենք, պետք է ոչ թե իրար վրա գոռանք, այլ պետք է իրար հետ խոսանք, մի հատ ավելի լավ հասկանանք։ Այս նամակագրության օրինակը պարզ ցույց է տալիս, որ ընդ որում տեսեք, ես գիտեմ, որ մարդիկ գալիս են նաև կառավարության դիմաց ցույց են անում, ինչը իրանց իրավունքն է, հարգանքով են վերաբերվում, ուզում են ինչ-որ մի բան, ուղերձ փոխանցեն։ Հիմա այս, չգիտեմ, նամակագիր ինքը մասնակցում է, թե չի մասնակցում, բայց ինձ նամակ է գրել, այդ նամակը կառավարության նիստում արծարծվել է, պատասխանը ստացվել է, պատասխանը ուղարկվել է, ինքն էլ այդ պատասխանն է պատասխանել, մի հատ կառավարության նիստում հնչեց իր խոսքը, նա թե ազգային ժողովի նիստում հնչեց իր խոսքը։ Հիմա ով էր ավելի արդյունավետ։ Էս էլ է, այդ որ ասում եմ իմանալ ինչպես, էս էլ է իմանալ ինչպես իմաս։ Մարդը ասել է ոնց անեմ, որ ես ճշգրիտ իմ ասելիքը հասցնեմ տեղ։ Ինքը իրա եւ հազարավոր ուրիշ մարդկանց ասելիքը հասցրել է տես, էս այդ պատասխանը նաեւ կառավարության վաղը չէ մյուս օրվա նիստում բան կանենք, կհրապարակենք, չնայած պարոն Հովհաննիսյան, կարծում եմ, որ նիստը երբ է, վաղը չէ մյուս օր, կարող ենք նաեւ հրապարակել ընդհանրապես այդ պատասխանը, որ հասանելի լինի մարդկանց։ Շնորհակալ եմ շատ, բայց չգիտեմ իրականում երկրորդ հարցը ստամ թե ոչ, լավ, ամեն դեպքում հնչեցնեմ։ Պարոն վարչապետ, դուք ճիշտ եք, որ կրթության մեջ է կարևոր խնդիրը, բայց ես էլ դուք էլ շատ ժամանակ գնում ենք Հայաստանի Հանրապետությունում կառուցված ցանկացած, կլինի մասնավոր դպրոց, կլինի մասնավոր շենք եւ տեսնում ենք, որ այդ ձեր ասած նույն դպրոցը ավարտած, հա, նույն միջավայրում մեծացած շինարարներն են արել, ու երբ շատ ժամանակ ինքնարժեքը ուզում ես, դու տեսնում ես, որ օրինակ մեր այս վերջերս մեկ շաբաթ առաջ նախարարի եւ փոխվարչապետի գրասենյակի հետ եղել ենք մի կառույց, որը 5000 քառակուսի մետր անենց շինություն էր կառուցում, որի ինքնարժեքը մոտավորապես մեր միջին դպրոցների ինքնարժեքն է։ Շինարարը էլի տենց հայ միջին վիճակագրական շինարար էր, կոժի կուրկայով մի հատ ձաձեր եկավ, դիմավորեց, գնաց, այսինքն իրանք էլ են այդ միջավայրում մեծացել եւ ես այստեղ իսկապես մտավախություն եմ տեսնում, որ երբ որ դուք ասում եք ամեն ինչ կրթության մեջ է, միակ մտավախությունը սեն է, որ ձեր ենթականները, ձեր ենթականների ենթականները, մի քիչ կարող կոպիտ բառ է, բայց բոլոր ձախողումները բերելու են այդ անվան տակ լղոզեն, հա, դե էս պատը ծուռ է, որովհետեւ դե մեր պատշարերն են տենց, դե որովհետեւ կաշառք վերցրել ենք, դե որովհետեւ միջին վիճակագրական հայը սովոր է եւ սիրում է այդ մաղարիչ տալը, որը մեր քրեական օրենսդրությամբ համարվում է կաշառք։ Այսինքն այստեղ ռիսկ չեք տեսնում, որ դուք ասելով դա նաեւ մի քիչ ոնց որ կիսատ եք թողում, ուղերձի տեղ չեք, ուղերձ չեք անում ձեր ենթականերին կամ գործադիրին, որովհետեւ միշտ ստացվելու է այնպես, որ գալիս են եւ ասում են՝ դե էս է մեր իրավիճակը, դրա համար սենց է ստացվում։ Չէ, բայց ես ասում եմ, ես սովորում եմ։ Ես ասում եմ, իմ ամեն աշխատանքային օրվա մեջ ինչ որ մի տոկոս նվիրված է իմ կրթությանը։ Ամեն օր, դա կարա լեզու սովորել լինի, դա կարա, այսինքն այդ պետք է լինի, որ դա արդարացում չի կարա լինի, որովհետև այդ մենք կարող ենք ասել բանի ժամանակ։ Իմիջիայլոց հետաքրքիր մի հատ տեսարան, էլի։ Ես գնացի Սյունիքի մարզ կատարած այցի ընթացքում գյուղերից մեկում ես գնացի տեսա 2019 թվականի մի հատ սուբվենցիոն ծրագիր։ 19 թվականի սուբվենցիոն ծրագիր։ Երբ որ ես 19 թվի սուբվենցիոն ծրագիրը տեսա, ես հասկացա, թե մենք այս ընթացքում ինչքան ենք սովորել։ Որտեղ այն ինչ որ 19 թվին ընդունված եւ արված է եւ մինչեւ հիմա նորմալ արված չի։ Ասենք այդ ոնց որ iPhone 1, կներեք կոպիտ, iPhone 1-ն ու iPhone 1 եղել, հա։ iPhone 4-ն ու iPhone 13-ը։ Այդքան տարբերություն կա։ Որովհետև իմ կարծիքով մենք նաև համակարգ ենք դրել, որտեղ հնարավոր չի չսովորել։ Ով չսովորի դուրս է մնալու բոլոր տեղերից։ Պետական կառավարման համակարգից էլ է դուրս մնալու, բիզնեսից էլ է դուրս մնալու, որովհետև հիմա էլ զորբայությամբ ոչ մի բան չես կարող անել կամ պետք է չկարենաս անես։ Պետք է գիտելիքով անես։ Եվ էս տրամաբանությունն է։ Բայց այդքան ակադեմիական քաղաք, 300 դպրոց, բան, 500 մանկապարտեզ, մեր ամբողջ ուղերձները կրթության մասին է, ամբողջ ուղերձները կրթության մասին է։